Հրևան բեների ատամնին անաստոտ ցավը մեր, իտրան ատամը որդի անթասի բի զաբոր էր, քյամտենամ ճնշման ապարատը բգիցնա միացրել, ասմա էս ատամնա ցավը կրիշ կեսա թռցրել։ Վեների սկցրել եմ, սարքել վիստվքի կուկլա, պիրել եմ իմպլանտում ստոմատոլոգիական կլինիկա, վիտարել եմ, ասմա բա բժիշկը ինչս դիմեցցնի, աղջի դեսյասդ կտրիստի ատամնի դենսիրունցնի։ Ներվահան միանի, քյաթորին տազած նստի, ակլ խամերտա գինեկոլոգիական աթոռը չի։ Ստամատոլոգ, իմպլանտոլոգ, օրթոդոնտ, դիմածնոտային վիրաբույժ է, սա բժիշկը կասի, որ նա քեզ մար կարևորը հույժ։ Սփյարդնած վեներիս նստեցին, մի լավ ստուգեցին, բուժումնին տհե լավ-լավ հերթով նշանակեցին, հերթը հասավ, որ պետք ա վեներին սրսկեին, սաղին խառնեց իրար, սարքեց բլանկոյի այրին, անատամ վեներիս ատամնին սիրուն-սիրուն գցեցին, ինքն էլ չէր հվատում իրան ռաստեկած բախտին։ Վայ, բժիշկ ջան, սիրատամնին էս յուր սե սիրունեցին, վեներին իրա նոր վինիրներով հենա մաշինով փխցրին։ Ավելի քան 10 տարի էս մարդիկ ժպիտնի են նվեր տալի վեներիս արև, հետևաբար նաև առողջ ատամնի, եթե ձեր բերանի ապարատում էլ ատամների խնդիր կա, մի ոտն առաջ համեցեք իմպլանտում ստոմատոլոգիական կլինիկա։ Վայ, վեներ, վեներ,